yapacak artık. Ya! Տեսար թե ոնց նրանք մեզ խաբեցին։ Բայց տեսա, խայտառակ եղավ բոլոր ֆրանտներից մոտ։ Բոլորը սպասում էին ուղիղ եթերով տեսնեին թե ոնց են դրանք գալու, մեզ սպանեն ու բռնաբարեն։ Բռնաբարեն ու սպանեն ու ոստիկանն էլ բռնեն նրանց։ Բայց ի՞նչ եղավ։ Ոչ եկան, ոչ բռնաբարեցի, ոչ էլ առավելևս բռնեցին։ Ես ոնց հասկանում եմ, ձեր տված տեղեկությունները իրականությանը չեն համապատասխանում, հարգելի տեկին։ Աստորեն, ես վստահ եմ, որ ձեզ հիմա ոչ մի վտանգ չի սպառնում։ Սպառնալիք զգալու դեպքում զանգահարեք ոստիկանության։ Զանգահարեք, պարոն ոստիկան, մինչև զանգահարենք, մինչև գաք, մեզ էստեղ արդեն սպանած կլինեն։ Ով? Ես ինչ իմ անում, ով? Դե երբ կիմանաք, զանգեք ու մենք կգանք։ Գնացինք։ Հետո էլ ասում են, ոստիկանը մերն է։ Ո՞նց է մերը։ Թողեցին ու գնացին։ Անկամ մի հատ սելֆի չկարողացա անել, այդքան ֆորմայով տղաներ էին եկել։ Այդ փայլակի ու կնգակ աշիները վրաներից հանելու եմ իմ համար կոշիկ գարեմ։ Խոսքերս հիշի։ Շատ էլ ճիշտ կանես։ Լիջան, ուզում հասկանամ, ենք հաստատ ճիշտ բան ենք անում, բաբա։ Հանարբեջան, հաստատ։ Երեխեքը պետք է հասկանան ու գնահատեն, ինչ բան է ծնողը։ Հետո էլ վերջապես մենք մենակ կմնանք։ Հիմար մայս, բայց եթե երեխեքս ծանր տաներ մեր բացակայությունը, ես այդ ցավին չեմ դիմանա, բաբա։ Լավ էլի Նարբե, հերիք ա նվնվաս, ոնց որ երեխեքի մայրը դու լինես։ Հիա, ծնողներ ջան, ես ինչ հակու կապա։ Ես ինչ ճամպրուկներ են։ Ես չնի Սոֆիա մորաքույրը քոչում ա մեր տանից։ Եթե գնում ա, ուրեմն ես իրա թուշը մի հատ ուժեղ պաչելու եմ։ Ես էլ հետևից ջուր կլցնեմ։ Չէ բաբա, ցավոք սրտի ձեր մտածածը չի։ Հա, հասկացա, մաման պապային ուղարկման խոպան աշխատելու։ Պապ ջան, իմացի, ընդեղ բացի ասֆալտ փրողից ուրիշ բան չես կարա աշխատես, որովհետև ընդեղի աղջիկները դժվար թե գան քո կրեսլոյին փրվեն։ Լավ, հանգստացեք հլը։ Ես եւ ձեր պապան հեռանում ենք տանից։ Լեղաճակարի լայ աննորմալ, հլա ստնենք ինչ ալ է, ինչ ես ձենը ծծե գլուխըդ։ Երազա վախենանք ես հիմարի պատճառով։ Որը զախվրից ես տարան աղբեր դաժեզ, մատով չստերս են տարել արա այդ պիսլ ու իր աննրակ բերը։ Լուրջ ես ասում այդ բետոն։ Ապե մորը ստանգարի։ Նստենա գյորած փողերը տեղում, թե գործը տարել են։ Մամ, լուրջ ես ասում։ Հեն պապ։ Այո, ես եւ ձեր մամեն մամեք ձեզի մենակ ենք թողում։ Որ ասում է երեխեքս ծանր կտանեն։ Նայ։ Ի՞նչ ծանր, պապ ջան, ես ուրախ լուր, շուտ բանից չէի լսել։ Ես գոմ եի, որ այսօր լավ օր ալինելու, բայց որ այս կարքի։ Մերնեք ձեզ սրտին, ծնողներ ջան, բարով գնաք։ Չգիտեմ ուր է գնում ու ինչքան ժամանակով, բայց ինչքան երկար, այդքան լավ։ Ազատություն։ Լավ ծնողներ ջան, ձեզ բարի ճանապար։ Պակապուկի, նախնիներ ջան։ Բան չխոսաս Նարբե ջան։
Գնացինք։ Դո դու ես մեղավոր այ ապուշ։ Բան չէր այդ փչացածներին փողոցից բերում մցնում տուն։ Հələս դու գիտես ունեցած չունեցածը տեղումա թե հետել են գողացել։ Բարա ձերը գորում իջեք բերաններից բացել արա։ Սա դուք նավսեցիք այդ փկա բլիթներ։ Փայլակ սրա ձենը կտրի գլուխս գնաց։ Դո բավո ջան սոսկա է չի վեկալն որ սոսկա տամ մյա ձենը կտրի արա։ Արա, այն պեդոն, չո պատճարով, այն վերջի պահաց 500 մանետնել են տարել։ Տեղնակ ես, այդ հլը կեզ քիչ ա, տունը տալ պտի վրիցը տանեին, որովհետև ես չլսեցին, այդ ենց, տեղնակ ես։ Ես ու բավոս մտածելու բան չունենք, մերը մեր փողերը, բավոյիս երրորդ համար սեյֆի մեջ պահած ա։ Այսենց, դե ծխկվեք, բոմժեշ։ Ծխկվեք, ծխկվեք, ծխկվեք։ Բայց մենք ինչ ենք անելու արա։ Չապալ, հերրախոսըտո հենցը մի զանգեմ երկուսինը բռնել տամ։ Հոպլ է ապե, այդ հարցերը սաղ ես ուլա դիտկան եմ։ Ապե, արա որսանի բարի նազմուս թայնել են տարե արա։ Ադեր, ադերի, ադեր, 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 Ապե! Որս! Սահեր մար կարու կացախ, այդ բարասի չամոտիք։ Աստոն են տան վրա զինված հարցակումա, մարցակումա ոշիմանը չլավ, հա? Չէ, բրածիկ ջան, չեղավ, սովորաբար կինոներում միշտ ոստիկաններն են վերջում գալիս, բայց մեզ մոտ լրիվ հակառակներ, մենք ոստիկանների հետ սպասում էինք հանցագործներին, ու տենց էլ չեկան։ Չեկան, որովհետև այդ փայլակը ու իրակինը մեր գլխին երկակի խաղ են խաղում։ Բարզան, բարզան, բայց ձեր սիրելի ոստիկանները իմ հոտը չառան տնից։ Ինչի քո վրայից հոտ ա գալիս, Թավ։ Արա աղջիկ ջան, որ վրայիցս հոտ գար, դու էդի կարներ հաստատ։ Ես ուրիշ հոտի մասին եմ ասում։ Բա ինչ հոտի մասին ես խոսում։ Այ բարեգութ աստված, արա ոնց այրվում, որ դուք վաբշես կյանքից հեռու եք։ Լավ, ինչևից է, այն ու անդրց վասնզի անցնենք բուն թեմային։ Ով, ես ամեն ինչից ես իսկականից արդեն վատ հոտ եմ առնում։ Հա, ճիշտ ես, այդ փայլակները մեր գլխին ուզում են ավելուկով ճաշ սարքեն։ Հա, ով ա մեղավոր, բազմիցս ես քեզ ասել եմ, բայց դու ում ես լսում, որ այդ սաղ քո մեղքն ա։ Հասկացա, ձեզով ներս թողեց։ Դուք ինչ գործ ունեք իմ տանը։ Մեր տանը։ Ահ, շատ սխալում ես ջիգյալը տուտեմ, էսի ասլան ձեր տունը չի, արդեն նորից իմ տունն ա։ Այո։ Եղո ջան, հլը մի րոպե, կարաս մի հատ լուսավորես մասաները իրազեկվեն։ Լիլիա ջան, ջերա։ Ուրեմն, Լիլիա ջան, մենք նոր մանրամասներ ենք պարզել քո մասին, ու եթե դու իմ քերիս ունեցվածքը հետ չտաս, ուրեմն դու Դավիթիկը երկար տարիներ ձեր ձեռքի բռնած կնստեք բերդում։ Պարզա։ Պիստոլով խոսում հետս, հա՞։ Բաբա հուրում սաղախտերը տա ոչ չեր տուն չի եկ է ջայն ավելա։ Հա, լիպոնուսի տան էլ չկան, բոլորով մնացել է Ռոզայինս տանը։ Հա, հա, լավ, լավ, Ռոզայինս տանը, Ռոզան մեզ կոգնի, հա։ Ռոզան մեզ կոգնի, հա, մոռացի դրա մասին,
Ռոզան ամեն ինչ կանի, որ մեր վիճակը ավելի վարդանա։ Այ այտենցի չար լեզուն ես, այ դրա համար հարսներ էդ հետդ յոլլա չի դնում։ Մեծ մամ, ոչ թե հարսները, այլ հարսը։ Ես Կարինեի հետ լավ էլ յոլա եմ գնում։ Է խոպ Կարինեն քեզ նման լեզվանյա դրա համար հետ յոլա ես էդու, բա։ Լավ էլ Ակնիկ, հավես չունեմ առավոտ քշերով կռիվանելու։ Այ գտես դես Ռոզա մեզ կոգնի, բա։ Հա, թող օգնի, չուզողն էլ ես լինեմ, թե կխմես։ Հա։ Ետ, հա։ Մաթե, ինքա։ Զիտա ջան։ Հա, մամա ջան։ Միացրում։ Եթե կարողա ձեր վիրուսները վերել եք կոմպս փչացնեք, հմ։ Վիրուսը դու ես, այ եղջի։ Չէ, արխային, հենց նոր հակագրիպային դեղ ենք սրսկել խլեշկայի մեջ։ Վաու։ Լիլիան Խապեբայի մեկնա։ Ես Լիլիան շատ մարդ են խապե ու քթե։ Հենց կդվի պլանավորել են կոկոկտել ու կապել արբին։ Ու հասավ իրանը պատակեն, ետ պետ լինի պոլիսում, սուսմուս կտամ Լիլիայի դեմ։ Բայ։ Հմ, հիմա ինչ կասես մեր օրերի հերոսուհի։ Ու դուք ուզում եք սրանով ինչ շանտաժ անեք։ Հլը մի լոկ բեղ չէ, բայց սևի մեջ գյադենով էր որ։ Լիլուշ, ոնց գտնամ իրան Ֆեյսում։ Լսի այ աղջի, մեզ ձեր ներքին գործերը չեն հետաքրքրում, հարց ենք տվել, պատասխանեք։ Պատասխանելու էլ ինչ ունեն, որ բան չունեն պատասխանելու։ Խնդրում եմ դուրս եկեք իմ տունից և հետ վերադարձրեք գործի միջի իմ ամեն փողերը։ Այո։ Սխալվում ես իրելիս, ոչ մի բան դեռ պարզ չի և իմ համար օրգալի ասացը հիմք չէ։ Քեզ համար մի գուց է, բայց ոստիկանության համար հիմք ունի։ Ոստիկանները ընթաց կտան այս գործին և սա ձեզ համար շատ վատ կվերջանա։ Ու ես վստահ եմ, որ նոր ու ավելի հետաքրքիր փաստեր կբացահայտվեն ձեր հանցագործությունների մասին։ Զիտա։ Լիլիա ջան, Միլի ջան, Դավլադար ջան, խնդրում եմ առանց արյունի, հանգիստ լքեք իմ տունը։ Ոչ։ Եղո ջան, մենք այդ հարցի շուրջ կքննարկենք, հետո քեզ պատասխան կտանք։ Ուրեմն ձեզ երկու օր ժամանակ, ավելի ճիշտ մի օր ժամանակ, որ որոշում կայացնեք ու այս հարցը խաղաղ ձևով լուծեք։ Դուրը! Աղջի, ես ինչ շին իր գլխներիս, հազար օքու հազար թավան ենք խոստվել, հիմա այդ ամենը չի տակից ես ոնց եմ ելնելու։ Հանգստացի, մի բան կմտածենք։ Պավո ջան, ես Լիլիան դարավ Նաիրիտի աշխատավարձը, ոչ ձենկա, ոչ ծպտունկա։ Ճիշտ ես ասում, ես լռությունը Լիլիայից չի, թե չէ հիմա ծնգլահան էր արել։ Լսի, կարողա դա դրան սպանել, ա։ Դու չէ, Հայկնիկ ջան, ես սպանելու պահը իմ ծաղկացրածնա։ Լսի, Փայլակ ջան, բայց սնեց մի տեսակ անհանգիստ եմ, մի հատ զանգի տես ինչ նորություն կա էլի դրանցից։ Հլը շուտ ա, Սիրուն ջան, մի երկու ժամ ես սպասենք, եթե չզանգեցին, ես կծնգստեմ, հետ կզանգենք, խոսենք։ Ես սարանդին մենակ-մենակ կոպեք մերսանեմ, հա, այս տուգաչներ։ Ձեր դուրակ պլանը խափանվել է, ախպեր ջան։ Դու ի՞նչ պլան, այ շար։ Ի՞նչ ես խոսում, չեմ հասկանում։ Այ Փայլակ ջան, դու սրա ասածներին լուրջ մի վերաբերվի։ Հեսա որ մանդրամասները ասեմ, դու էլ լուրջ կվերաբերվես, աղջի։ Մենք Երևանից կասկածներ ունենք, որ դուք երկու դանգրատներով դվայնոյ խաղ եք խաղում, այսինքն խոսք եք տանում բերում, ախպեր ջան։ Անհիմն կասկածները, մենք ոչ ենք ասում քո կասկածներին։ Մենք թկած ունենք, թե դու ինչ ես ասում, ավելի լավ է մինչև վերջ լսի։ Որ ձեր երկուսին նագլի դեմքերը պատրեինք ու մեջի կեղտը ջրի երես անեինք, ես սուդի ինֆորմացիա եմ տարածել, ձեզ էլի, իբր Լիլիա ես տու մարդ եմ գրգել, որ այդ բարատը գողնան։ Ես մեզ խապել ես, այլանդակ։
դեզինֆորմացիա եմ տարածել ու ձեր նման լոխերն էլ կուտեք կերել են։ Ու այդ ինֆորմացիան դուք հասցրել եք Լիլիային։ Քերի ջան, բա մենք այդ մարդն ենք, բա չես համաչում։ Մենք իրար հետ ինչքան գրել ենք կերը, բա ես կմոռանամ էդ։ Ասկո ջան, մենք հազար անգամ իրար հետ նիսյա հաց ենք կիսել, չես համաչում տենց բաներ ես ասում, քեզ խափել են։ Վադեք, հա։ Կարող ի՞նչ այլ մի հատ երթվակ ասեք, որ այդ դրա հետ կապ չունեք բաբշե։ Հա, կերթվամ քերի ջան։ Քո արև, քեզ թաղեմ, թե սուտ եմ ասում։ Փայլակիս արև եմ երթվում, այտենց բան չկա։ Դու ինձ լսեք, այ կորեայի որբերը։ Մեզ հասած ինֆորմացիան 100%-ով ճիշտ է։ Ասեմ ավելին։ Զիդանում մզծցնող ես, իրաց ձևերով արբի փողերի վազրատի հարցը ուլադիտ են արել։ Մնում է ես ձեզ ուլադիտ անեմ, ավելի շուտ ուդալի տանեմ։ Հիմա քերի ջան, ի՞նչ ես ուզում անես մեր հետ, հա։ Ափսոս ստե կնի գարմատ կա, թե չեք կասե ինչ, ձեզ մի հատ էլ եմ շանս տալեմ, կբերեք էդ Լիլիայի փողերը մեր հետ կկիսվեք, կարող այդ ժամանակ ձեզ չհանեմ տնից լարեմ։ Հիմա հելեք ռադներդ քաշեք աղբյուր ջան, մի քիչ թողեք թին գտանք, սաղ քշեր ձեր որնոցներն էինք լսում։ Հը, հելեք արա։ Հա, հետո մենք, հետո մենք։ Տուֆտի։ Գետա թագուի զանգեք, տեսեք ինչ եղավ Եփրեմը, ուշացավ։ Զանգեցի, ասեց 2 րոպեից կհասնեն ընկեր Գարսևան։ Այդ մի ժամ առաջ էր, որ զանգեցի, ասեց 2 րոպեից կհասնի։ Հետո կես ժամ հետո զանգեցի, ասեց 2 րոպեից կհասնի։ 10 րոպե առաջ զանգեցի, ասեց 2 րոպեից կհասնի։ Այդ 2 րոպեն չանցավ։ Բարև ձեզ, ընկերներ, կներեք ուշացման համար, խցաման մեջ ենք ընկել։ Ընկերս է, ծանոթացեք Արսենը, նայր իր տեսախցիկով կնկարանի մեր սերիալը։ Ուխ, կամերա էլ ունեցանք։ Բարև ձեզ, ընկեր Արսեն, խնդրեմ նստեցեք։ Ասացեք, խնդրեմ, ի՞նչ քաղաքական հայացքներ եք դուք դավանում։ Հուսով եմ կոմունիստական։ Չէ, ես անարխիստ եմ։ Դե այդ երկու գաղափարախոսությունները իրար շատ նման են, դես ոչ։ Լավ է, ընկեր Եփրեմ, սցենարը պատրաստ է։ Այո, իհարկե, խնդրեմ։ Բարձի, կարդացեք ընկեր Գարսևան, բարձի։ Մի րոպե։ Իսկ կարող ենք դիվան ունենայիք, արկե ինքնենք մի քիչ։ Չէ, չունենք։ Կարդացեք ընկեր Գարսևան, կարդացեք։ Կարդամ, դե ուշադի, լսեք, կարդում եմ։ Կոմունիզմից քշվածները, նախաբան։ Այն, Զարուհին տանը նստած սպասում է, որ Դավիթը գա ու նրան փախցնի, բայց ճանապարհին Դավիթը վթարի է ընթարվում ու նրան շտապօգնության մեքենայով տեղափոխում են հիվանդանոց։ Դավիթը ճանապարհին արտանում է ու սպանելով բոլոր բժիշկներին լանցետը պահում է վարորդի վրա և ստիպում է նրան, որ քշի Զարուհու տուն։ Դավիթը շտապօգնության մեքենայով մտնում է Բաք ու մինչ այդ արդեն Զարուհու տուն էր եկել Սոկրատը, ով ուզեցել էր բռնի ուժով տիրանալ Զարուհուն։ Բայց Զարուհին իրեն չէր կորցրել և սպանել է Սոկրատին, ապա տեսնելով նրա վիճակը զանգահարել է շտապօգնություն։ Զարուհին պատուհանից տեսնում է շտապօգնության մեքենան։ Մտածում է, թե բժիշկները եկել են օգնության։ Վազելով ցած է իջնում, բացանում դուռը, իսկ նրա դիմաց արյունոտ դեմքով ու հագուստով կանգնած է Դավիթը։ Շատ հուզեց սցենարը եկել Գարսևան։ Տեսություններ։ Բայց ես կնկարեմ իմ համար մեկը։ Ընկեր Եփրեմ, իսկ դերակատարների դիալոգներն ո՞ր են։ Հաջորդ էջում են ընկեր Գարսևան։ Ուղղակի ավելի լավ կլինի մենք կարդանք տեքստը, որ ավելի հասկանալի լինի, էլի։ Եղավ։ Տեսա, չայ կնիկ։ Տեսա, չածածի ինչ ուին խաղած գլխներից։ Բա որ ասում էի, այդ Լիլիային վստահել պետք չի, չէի հավատում։ Դու հենիք ա մեյմունություն անես, այդ դիմացդ քերի չի։ Սա քո հիմար գաղափարներ։ Լավ, այ կնիկ, հիմար գաղափարը չհամաձայնվեիր։ Դե ես մտածեցի վերջապես այդ դատարկ գլխումդ մի հատ փայլուն միտքա ցակել։ Լսի, բավական։ Բավական է իմ տղամարդկային արժանապատվության հետ խաղաս։ Ինչի հետ խաղա։ Հլը մի հատ կրկնի ասածդ, արա։ Քո արդարացի վրթովմունքը ես հասկանում եմ, բավական ջան, բայց խոճապի մատնվել պետք չի, գործը պրավարել կլինի, $500 կտանք, բիզուն ձենեկը կդրի։ Լսի, ես այդ փողերի վրա եւ լուրջ պլաններ ունեի, ուզում եի ինձ մի հատ թանկանոց մուշտակ առնեի։ Դո՞ւ ինչեւ ձմեռը կկառնեմ, կուկլա ջան։
Այդ էլ կառնեմ։ Ես քեզ խոսք եմ տալիս, Ազիզ ջան։ Տես հա փայլակ տղա, խոսքդ չես կատարել, սաղ գլխիդ մազերը էպիլացիա եմ անելու։ Դե էլի սկսեցի հումոր անել այկանիկ։ 100%-ով։ Արխային, պրոբլեմ չկա։ Սկսենք ընկեր Գարսևան։ Ես Զարուհու դիալոգներն եմ կարդում, դուք Դավիթին։ Ահա Դավիթին է, շատ լավ։ Սկսենք։ Սիրելիս, ի՞նչ է պատահել։ Դեմքդ գաջի գույն ունի։ Օհ, մի հարցրու Դավիթ, խնդրում եմ։ Ոչ, հարցնում եմ պատասխանի։ Մի հարցրու Դավիթ, ավելի լավ է ասա, թե հագուստիդ վրա ինչու ես կետչուկ լցրել։ Սա կետչուկ չէ, գժուկս, սա արյուն է։ Ես մարդ եմ սպանել։ Չէ, դու ընդունակ չես մարդ սպանելու։ Չէ որ դու կոմունիստ ես։ Ես դարել եմ անոն սիրո։ Սիրելիս։ Սպասեք ստեր մարկ կայսաս։ Հե։ Մինչ Դավիթն ու Զարուհին զրուցում էին, արտնանում է Սոկրատը, միացնում երաշտություն, ապա բոլորով սկսում են պարել։ Վերջ առաջին սերիային։ Սա ինչ սցենար է դա։ Նույնիսկ հնդիկները նման սցենար չեն գրում։ Իսկ ինձ թվում է շատ անկեղծ ու անմիջական է ստացվել։ Եվ լոգիկայից դուրս։ Շատ անիմաստ ու աննպատակ սցենարը։ Բայց հիմա Հայաստանում նման սերիալները ռեյտինգ են վայելում։ Կարող է Մոշի Մուրաբայով չայի տայի քամեի։ Քեզ համար Մոշի Մուրաբա որտեղից բերենք, ընկեր ջան։ Լավ, ընկեր Եփրեմ, սցենարը պետք է փոփոխության ենթարկվի, ավելացրեք քաղաքական էլեմենտներ։ Համաձայն եմ։ Դե եթե համաձայն եք, անմիջապես անցեք գործի։ Իսկ դուք, ընկեր Թակուի, զանգարեք բոլորին եւ ասեք, որ երեկոյան նկարանունները սկսվում են։ Կարո՞ղ է թթու դրած քարավուզուն են այդ։ Ալես մեռնեմ ձեր ջանի։ Այս բաժակով ուզում եմ խմեմ, մեր այս հավեսով, համով, հոտով կոլեկտիվի կենացը։ Թող սեն սպահերը միշտ անպակաս լինի մեզանից, երեխեք ջան։ Ամեն ախպերս, ամեն։ Ամեն։ Ռոբ, դու քիչ խմի։ Ադե լավ էլի անգել ջան, ոնց որ մաման էլ մեզ, քիչ խմի, հա քիչ խմի։ Շամպան չի ղացել։ Երեխեք, լավ, նայեք ձողին, որ սելֆի անենք։ Չէ ջան, հեռախոսին նայ, ոչ թե ձողին։ Դե դու ասեցի ձողին նայեմ, ես էլ ձողին նայեցի։ Մանը ռոպե մեկ սելֆի ես անում, այդ հեռախոսը այդքան հիշողություն ունի։ Դե երևի ամեն առավոտ գորիսի մեղրա տալի, որ հեռախոսի հիշողությունը պահի, չէ՞, Սակո։ Այսօր սաղս պետք է պատկերացնենք, որ մեր վերջի ձանգնա ու լավ քեֆ անենք։ Դու ուզում ես ես քեֆ չանեմ։ Հա, բայց ես տենց ինչ ասեցի, չէ՞ ջան։ Հա, բայց ես վերջի ձանգ չեմ ունեցել։ Ո՞նց տենց քեֆ անեմ։ Ոչինչ, առաջի քայլերդ կլինի, չէ՞ ջան։ Մանե, ո՞տուք ո՞նց է կարասնողների մնալու։ Ի, գիժես, դրանից է լավ, բա, ես որ թիվն է։ Մեքենան կա, տունը կա, փողն էլ կա։ Էլ ի՞նչ է պետք լավ ապրելու համար։ Ասեմ, պետք է խմենք ու տեշա։ Գնացինք պարելու։ Պատմեք էլ չեմ դիմանում, ասեք հա։ Այդքան մի ոգևորվի, հա մեծ մամ։ Թող պատմեն, հետո կերևա։ Հա։ Դե պատմելու բան չկա, քույրիկ ջան, դա մի հրաշք էր, 12 պետք, հրաշք։ Ու այդ հրաշքը ծնվել է իմ խելացի ու նրբագեղ քերակնկա գլխում։ Բա խնամի ջան։ Հա, քիսուր մայրիկ, մի զարմացի։ Մորս պլանի շնորհիվ մենք, այսինքն ես ու քերիս, հնարավորա վաղը հետ վերադարձնենք
քերուս ողջ հարստությունն ու կարողությունը։ Չի գերդ դե բրոժան։ Խոփ իմանում եմ որ դու թահարան կնիքես։ Իհարկե շատ շնորհակալ եմ գովեսների համար ու հերիք էլ ինձ գովեք։ Կարող է որոշ մարդիկ սխալ հասկանան։ Ոնց որ մեր քաղաքում ապրող արդեն քերին կասեր, գյուղիցյան հյուր եկած ուսանողոն, էլ համեստություն միարա, քերակին ջան, թող գովան կենի քեզ, իա։ Լավ, մի հատ մարդավարի պատմեք, իմանանք ինչն ինչոցը։ Ասեմ, Կիսուր մայրիկ, մորս պլանի շնորհիվ, մենք գտանք Լիլիայի պարուսույցին, օրգայլին, որը մեզ շատ կարևոր ու հետաքրքիր տեղեկություններ հայտնեց Լիլիայի մասին, բա։ Ու այդ տեղեկությունների շնորհիվ ող ես իմ փողերը հետ կստանամ։ Ռոզա ջան, հլը մյատ ես քեզ պետք ա պաչի կանեմ ալասպաս։ Ջիգերը տուտել ես։ Տեսար աղջի, տեսար ինչ արիր, տեսար այդ քո ձգձգելը ինչի բերեց հանգեցրեց, արա հազար անգամ մեռանք ասելով, բերեց փողերը բաժնի, մենք էլ իրարից բաժնվենք, ամեն մեկս այդանք մեր գործերով։ Հա, ու ես հիմա պետք է արդեն զագար ընդունած լինեի ծովափերից մեկում։ Ես ամենի մեջ այն ուժեղ զագար ընդունած օրգալն է մեղավորը, ես պետք է այն ժամանակ նրա գլուխը ուտեի։ Ու վապշետի ուրա, կանչի թոգամդ հուշ տանեմ դրան, կամ չես ֆայմում երկու կոպեկ չմրթես դրա ջեբը ձենը կդրի։ Հա, Լիլուշ, կանչի թող գա, համալ ես սևամորթի հետ սելֆի չունեմ արած։ Մթնա հանգստացի դու, ու աշխատի մեր խոսակցությունը չգուննափոխես, կլինի։ Լավ, ուրա դրա համար, հլը դու ես դրա զանգեմ։ Անիմաստ է դավու, դրանք արդեն ձայնագրությունը ունեն, ինչ էլ անենք օգու չի։ Լսեք երեխեք, այս հարցը պետք է կոմպրոմիսի ու բանակցությունների միջոցով լուծեն։ Եղջի ու դուզ դտես բարել գիտես։ Միլի, ես էլ մտացում էի դու բացի սելֆի, լայք, կոմենտ, բարերից այնքում բար չգիտես։ Պաստորեն սիրելիս, սխալ է իր մտացում։ Լավ, այդ կոմպրոմիսի պահով ես ամամիտ եմ արժե թեմա մտածել, բայց դրանք մեր հետ չեն խոսա, ստեղ Պասրետնիկ ա պետք, միշնորդ էլի։ Հա, ճիշտ ես, ու դա կարա լինի Սաթենիկը, հիմա զանգենք, թող գա կորոշենք։ Զանգի, զանգի զրանգի տենանք ինչ ա։ Յանինուս թաքցնել է կարելի լավերից, ա։ Ճիշտ ասաց, ես չէի սպասում, որ ձեզ մոտ կստացվի, բայց սխալս ընդունում եմ, ապրեք, ապրես Խնամի ջան, շնորհակալ եմ։ Վայ, Անթարամ ջան, ինչ կարի կա շնորհակալություն հայտնելու, Խնամիներ ենք, չէ, նեղ ընկար ժամանակ մեկս մեկիս պտի հասնենք, թե։ Ոսկի խոսքեր, այ ոսկի։ Այ կնիկ, ես վերջին 20 տարվա ընթացքում ես միակ շնորհքին բան էր, որ տեսան քեզանից։ Ինչի Անթարամ, մինչև հիմի անշնորհք է եղել։ Չէ, մամ ջան, Կիսուր մայրիկը կատակ է անում, մի անհանգստացի։ Չէ, սիրելիս, դա կատակ չէր, պարզապես նա ուզում է ինձ վիրավորել։ Ոչ, Ռոզա ջան, սա իրոք որ հումոր էր, և երկրորդ, եթե դու այդպես ես ուզում, հենց այդպես էլ կա։ Մեջ խելքն ասա էլի, որ սրանց այդքան բանից հետո էլի օգնության ձեռք եմ մեկնել։ Բա ոնց որ մալական Իվանը կասեր, օձը տակածողին ա գծում։ Դե չէ որ կա։ Այ մարդ հերեք էս Ազիզ օրը փճացնում, կռիվանում։ Մենք չենք կռվում, այդ քո սիրելի Ռոզան ա կռիվ գծում նորից էս տան մեջ։ Իա, պաստորեն էլի մեր ես ա, հա՞ մեղավոր ամեն ինչում։ Անթարամ, խոֆային ըստի տեղս, ես կնիկը մեզ լավություն արի, հերը շան նման վրա տվի։ Այ կնիկ, մտացում ես ինչ ես խոսում, շուն չկա ես տան մեջ։ Դա լավ էլի,
Եկեք մեզ սեղան գցենք, այսօր այս ուրախորը նշենք, յա։ Հա, ճիշտ ասում, ոնց որ մեր բոլոր արտաշնա սիրում ասել, այս շատ լավ գաղափար է, կողքից մեկ է մի բան կծամենք, էլի։ Ոչ, Ավտանդիլ ջան, մենք մեր տանը կծամենք, ես շատ գործեր ունեմ, գնացինք, հաջողություն։ Մամ, ես կճանապարհեմ ձեզ։ Դե, Խնամիներ ջան, ոնց որ մեր կրվարար համոնա սիրում ասել, լավ մնացեք, մենք գնացինք ավել պակասի համար կներեք, ու ոնց որ թոփալ փողոստա սիրում ասել… Ավտարդի, հերի չեք հայց, զարպանքի չտարես այս… Լավ եք, միս անգամ կասել… Այդ տանը դու ինչ այդ խոսում… Լավ եմ անում…